սիրելի եւ հավատավոր հայրդին է։ Հիմա Արցախի համար արարողություն մի դիգադարեմ եւ ձեր հաղորդակցությունը գտնեմ։ Միասնապարաղոթենք այդ մերը, օրդյալ ձեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երգինս ես, սուրբ երիցի անունքով, Եգեստի արքայություն քո երիցին գամք քո, որպես երգինս և երգին։ Ընթաց մեր հանաբազոր, դու մեզ այսօր, երթող մեզ զբարդից մեր, որպես և մեկ, թող մերոտ բարդաբանաց, և մի դանիրս մեզ իպորդյուն, այլ պրգյազ մեզ իչարեն, զիքոյ արքայություն և զորդ, և հարդ հավիդյանս հավիդենից ամեն։ Եվ ևս հաղութիանս դեր առաջեցուք ընգալ, գեսո և օրմյա, օրնություն և հար, հոր և օրդվո և հոգույն սրխո, այժմ և միշտ, և հավիդյանս հավիդենից ամեն։ Աստվածային հարգութեամբ հրո, ո Քրիստոս, դիզեր աստժով, ես ստորիս արձագեցեր, զմբրյաս արին մանե, ըսկես օրհնեմ, թագավոր Հավիդենից, որ փոխանակ թարնության դնգույն եթեմա, ըսկաչ քո եդուր մեզ Քրիստոս, և արկուցերի գողահոս ախերեց, ծանս պար եզան վաղճան ուրախություն, աստվածածին աբավեր մեր եղույս, Արե խոսյա, արվորդիր քո միածին, զիպրգեստեզ մեզ իրույն դանչանած, և արգևեստե մեզ զերկնից արգա յուտ յուտ։ Ալելույա, Ալելույա, զարդիր և հայացեր հիրավունսիմ, աստվածիմ և դերիմ, իտադասանսիմ։ Ալելույա, օրդի խաղաղություն, ամենեց, երգյուղածությամբ լվարուկ սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որ ըստ ֆուգասու արգեզ էր Աստված մեր ոսկում է ասե Աստված։ Մեր ձեր Իսուս Քրիստոս գսե, ինչպես գայծագը այլազագելով գլուսավոր է, եկ նագամարին մեկ զայրեն մինչև մյուս զայրը, նույնպես ալ պիտի ըլլա մարդու որդին Քալստյան օրը, սակայն նա պետք է որ ան շատ չարչարանքներ գրե,
Անոնքալ ուդեին, ժխմեին, այդ գամ գին գարնեին, ինչև այն օրը, երբ նոյ դաբան մդալ, երբ չրհեղեղը եգավ, պնաչնչեց զանոնք, կամ ինչպես հովնի օրերուն բադահեցավ, Ուդեին գխմեին գքնեին գզախեին, գդնգեին ու գշինեին, այս այն օրը, որ ով սոտոմը սկեց, երգինքեն գրակ ու ձզում տեղաց, և նաչնչեց փոլորը, նույնը բիդի բալայի այն օրը, Երբ մարդու որդին հայտնվի, Եվ վերստին խաղաղության համար դիրոջ աղաչենք, Դեր որ միաս, որբեսի դերն Աստված մեզ ուղե դիրոջ աղաչենք, Դեր Գորմիա, որպեսի դերն Աստված Հայաստանի այս աշխարհին սկավորները մխիթարե դիրոջ աղաչենք, դեր Գորմիա, որպեսի դերն Աստված հոխորդանքները ոչնչացնե դիրոջ աղաչենք, դեր Գորմիա, Դեր ողորմյա, դեր ողորմյա, Եր ով դեր թարգության պսկանքնե, նաչնչելու կադաղության հարցագով, հշնամիները գոխոդելով, ով դյալ ժողովուրդիտ աղագը կեզի թեր, հասալ, մի թանթաղիր դեր, այլաբես անորենները իրենց գամագորության բիդի լրթանան արչևը, մի թանթաղիր դեր, այլաբես ամպարիշները իրենց չարակորդության բիդի հոխորդան արչևը, մի թանթաղիր դեր, այլաբես չարացյալները իրենց արհամարհանքով բիդի գործանեն հեզությունըս և խոնարությունըս բացվող մադուրներն ու եկեղեցիները, մի թանթաղիր դեր, հանգարձակի օրեն շարին ճամփան գծրե, Հանգարձակի օրեն ահ ու թողի և փախուստի մատնե զայն, Հանգարձակի օրեն գորուստին անտունտներում մեջ թքե զայն նաև, Եր ով դեր որբեսի մահը չբաշարեք քեզ բաշտողները, Եվ մարդկությունը իր շահամոլութենեն ալ հրաժարի, ու հետամութ ըլլա իրավունքի և արդարության, ունվոր հավադարիմներու թանդև հավադարիմ գլլաս, սերքըտ երգար է, և ժողովուրդըտ ազատ է թշնամիներեն, թող ան չխորհի, թե զինք լքելով
իմե հերացածես, ել ով դեր վասն սուրբ անվանդ հարկին, ամեն, բաստանիչ և հույս հավադացելոտ, Քրիստոս ասված մեր, բահյա, բահպանյա և օրդյա, զազսս հայոց, զհայյան աշխարըն, Հայաստան և Արցախ, ընդխովանյալ սուրբ և բազմագամ խաչիքո իխաղաղության, Հրգյա, ազադյա, հերևելի և հաներևույթ թշնամվույն։ Արժանավորյակողության պարավորել ըսկեզ ընդ հոր և թոքույթ սրտո, այժմ և միշտ, և Հավիդյանը Սավիդենից օրդյալ դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիսի անունքո, Եգեսցե արքայությունքո, Եղիսին գամքո, որպես հերգինս և հերգի, ըսաց մեր հանաբազոր, Սուր մեզ այսօր, Եթո մեզ զբարդից մեր, որպես և մեկ փողում մերոտ բարդաբանած, և մի դանիրս մեզ իփորձություն, այլ ֆրգյաս մեզ իչարեն, Հիքո է արքայություն և զորություն և պարկ, Հավիդյանս, Հավիդենից ամեն։ Որդնյալը լակ սուխոքի ինչ նորներով, ես այկ խաղաղություն և դեր Իսուս, Եղիցի ընձեզ, ընդամենեսյանը, ամեն։ Ամեն։